Պատերազմի արդյունքում լուրջ վնասներ են կրել նաև անասնապահության ոլորտում։ Տարբեր ծրագրերի միջոցով Էկոնոմիկայի և Գյուղատնտեսության նախարարությունը ձգտում է վերականգնել կորուստները։ Անասնագլխաքանակի վնասի չափը կազմել է գրեթե 50%-ը, իսկ թռչունների մասով կորուստների չափը ավելի քան հասել է 70%-ի։ Փորձում ենք կրած վնասների հատուցման հետ կապված աջակցության ինչ-որ մի ձև մշակել, որպեսզի վերականգնվի ոլորտի ինչ-որ մի մասը։ Այդ ուղղությամբ առաջին քայլը կատարողներից մեկը Արաքս թռչնաֆաբրիկայի տնօրինությունն էր՝ Լոման ցեղատեսակի 1 օրական 3000 հավիճուտ Մարտունու շրջանի մի շարք համայնքների բնակիչների համար անհատույց։ Սա Արաքս թռչնաֆաբրիկայի հերթական բարեգործական ակցիան է, որը միտված է մեր Արցախի հայրենակիցների օժանդակելու համար, որպեսզի զարգանան փոքր գյուղացիական տնտեսությունները։ Այս բարեգործական ակցիայի շրջանակում այսօրվա խմբականակը 3000 հատ 1 օրական ճուտ է, բայց հաջորդ խմբականակը, որը կլինի 3 կամ 4 օր հետո, լինելու է 30000 հատ։ Մարտունում գործող թռչնաֆաբրիկայում է իրականացում ճտերի բաշխումը։ Իրենց հասանելիք ստանալու համար ներկայացել են գյուղապետերը 775 ճուտ արկղներում։ Միրուշենի համայնքի ղեկավարը մեքենայում դասավորում է այնպես, որ ապահով տեղ հասցնի։ Մուխտրան դեր շուտ ենք սպասում։ Շնորհակալություն։ Տանենք, կապահով ենք, կզբաղվեն, իրենց համար եկամուտա, միևնույն ժամանակ սննդի աղբյուրը, ժողովրդն յոլա կգնա։ Քանի ընտանիքի է տրամադրվելու մոտավորապես 31։ Հավիճուտեր ձեռք բերելու հայտ համայնքների ղեկավարների միջոցով գյուղացիները նախորոք են ներկայացրել շրջվարչակազմ, այնուհետև գործընթացք է ստացել Էկոնոմիկայի և Գյուղատնտեսության նախարարության միջամտությամբ։ Այս պահին մենք տրամադրում ենք Մարտունու շրջանի Միրուշեն, Թաղավարդ և Մաշկալաշեն համայնքների բնակիչներին մոտավորապես 1 ընտանիքի հաշվով 25-ից մինչև 40 թև օրական հավիճուտեր։ Արաքս թռչնաֆաբրիկայի տնօրինությունն այսքանով հանդերձ չի եզրափակում իր նախաձեռնությունները։ Նպատակադրված են առաջիկա օրերին ավելի խոշոր խմբականակներ մուծել Արցախ, 30000 հավիճուտ, որը տրամադրվելու է հանրապետության բոլոր շրջաններին։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, Օրլարատվական։